Ողջույն բոլոր նրանց, ովքեր միացել են գործարար Ալիքին, այս պահին մենք սկսում ենք քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի երկընտրանք հեղինակային հաղորդումը, Երևանյան տաղավարում Մոնիկա Մամյանն է աշխատում, իսկ Սյունիքից պարոն Քանանյանն է միացել, բարի օր պարոն Քանանյան։ Բարի օր Մոնիկա։ 24 թվականի առաջին հաղորդումն է մեր, հուսանք, որ այդքան էլ ծանր հաղորդում չի լինի և հուսանք, որ տարին լավ կլինի մեր հաղորդման համար և երկընտրանքը կլինի արդեն, չգիտեմ, լավագույնների ընտրության մեջ։ Երևի սկսենք այնտեղից, որ 24 թվականը մենք անկախ բոլոր հանգամանքներից սկսում ենք կրկին առանց Արցախի և հունվարի 1-ի այդ արձանագրումը, որ պիտի լուծարում լիներ, դա արդեն եղավ ցավոք սրտի և 23-ը բավականին կորուստներով տարի էր։ Ամեն դեպքում այս ամենին զուգահեռ պիտի արձանագրենք, չէ, որ Արցախի հարցը շարունակելու է 24 թվականում էլ լինել մեզ ուղեկից։ Արցախի հարցը շարունակելու է մեզ ուղեկից լինել միշտ տարբեր ձևաչափերով։ Նախ, թեև Հայաստանի Հանրապետության ներկա իշխանությունը և Ադրբեջանի իշխանությունը և համարյա նույնությամբ նաև Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը համարում են, որ Արցախյան խնդիրը ստացել է իր ճակերտների մեջ լուծումը, այսինքն Երևանը, Բաքուն և ըստ էության նաև Մոսկվան համարում են, որ հարցը կարգավորված է դարձյալ հազարավոր ճակերտների մեջ, աշխարում կան տերություններ, որոնք ելնելով իրենց ազգային պետական շահերից ոչ այս տարի, ոչ էլ հաջորդ տարիներին ըստ երևույթին չեն կամենա հրաժարվել Արցախյան հարցի արձարծումից տարածաշրջանում իրենց աշխարհակաղակական նպատակներին հասնելու համար։ Ուստի որչապել Նիկոլ Փաշինյանն և իր կառավարությունը ասեն, որ Արցախի հարցն այլևս գոյություն չունի, պարբերաբար տարբեր արևմտյան հարթակներում լինելու է հատկապես Ալիևի հետ հարաբերություններում անդրադարձ, և Արցախյան հարցը կնմանվի ցեղասպանության ճանաչման հարցին։ Երբ ցեղասպանության ճանաչումը որևէ պետության կողմից նախ և առաջ ծառայում էր ոչ թե պատմական արդարության վերականգնմանը, ոչ թե Հայաստանին ինչ-որ հավելյալ երաշխիքներ կամ բարիքներ հաղորդելու համար, այլ ծառայում էր տվյալ պետության Թուրքիայի հետ հարաբերություններում հավելյալ ճնշման լծակ ունենալու անհրաժեշտության համար։ Արցախյան հարցը նաև, հիմա անցնենք ամենակարևոր հաստատմանը, այն ինչես մինչ այդ ասել եմ, ես իրականում կարող էի նաև չասել և ինչ-որ իմաստով անգամ ներողություն եմ խնդրում, որ ներոնք ընդիրների ժամանակն եմ խլել երկրորդական մտքեր շարադրելիս, հիմնականը հետևյալն է, Արցախյան հարցը առանձին հարց չէր, այսինքն այնպես չէր, որ կար Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի այսպես կոչված ինքնորոշման խնդիր, և այսօր մեզ համար ողբերգական ելքով այդ խնդիրը գործնականում վերացել է Արցախի հայկական բնակչության հետ միասին։ Արցախյան այսպես կոչված հիմնախնդիրը իրականում մի փոքրիկ բաղկացուցիչ է հայ-թուրքական խնդրի։ Իսկ հայ-թուրքական խնդիրը գոյություն ունի շատ վաղուցվանից, այն քաղաքականապես ի հայտ է եկել դեռևս 19-րդ դարի վերջերին, և այն շատ պարզ է բնութագրված։ Հայությունը պիտի իրավունք ունենա արդյոք իր պատմական հայրենիքի գոնե մի մասում ունենալու ինքնիշխան պետականություն և անվտանգ ֆիզիկական գոյություն, թե չպետք է գոյություն ունենա։ Եվ մենք քաջ գիտենք, որ Թուրքիայում և Ադրբեջանում խորապես համոզված են և վճռականորեն տրամադրված են չթույլատրելու հայոց պետականության գոյությունը որևէ տեսքով։ Հետևաբար, որչապ էլ Հայաստանը փորձի ուրանալ Արցախյան խնդիրը, Հայաստանի վերացման խնդիրը միշտ էլ լինելու է թուրքական քաղաքականության տարածաշրջանային կարևորագույն ուղղությունը, և մենք թուրք-ադրբեջանական այս նկարտումներին մեր գոյությունն իսկ վերացնելու պետական մակարդակի վրա բախվելու ենք և այս տարի և հաջորդ տարիներին,
Եվ կարող ենք հավելել, որ Արցախի մասին չխոսելը առհասարակ, որը կարծես թե այսօրվա իշխանությունների քաղաքականության մի մասն է, դա բացարձակապես մեզ չի ազատում խնդիրներից։ Մի անշանակ, որովհետև այսօր մենք չենք խոսում պետական մակարդակով Արցախի մասին, բայց Ադրբեջանը ամենաբարձր պետական եւ օրենսդիր մակարդակով, օրենսդիր մարմնի եւ գործադիր մարմնի ռեկավարության անունից խոսում է արևմտյան Ադրբեջանի, այսինքն 29,000-անոց խորհրդային Հայաստանի ապօրինի վարչական տարածքի արևմտյան Ադրբեջան լինելու մասին։ Մենք վաղը կարող ենք եկեք, քանի որ հետ տոնական մեր առաջին հանդիպումն է, մի փոքր հիշողությունների տրվեմ։ Ուրեմն երևի նոեմբերի 14-ին, 15-ին մի լրատվամիջոց եմ կանչվել, որը ժամանակին ինձ մեծ ուշադրություն էր ընծայում, բայց նոեմբերի 9-ից հետո սա միակ դեպքն էր, երբ ինձ կանչել են պարզապես պատմելու քարվաճարի հանձնման առօրյայի, այսինքն իրադարձությունների դեպքերի մասին, թե ինչպես էր տեղի ունենում քարվաճարի հանձնումը։ Եվ այդ լրատվամիջոցում մի լրագրողի հետ եմ հանդիպում, որի հետ մենք փայլուն մարդկային հարաբերություններ ունենք, եւ նա ինձ եւս մեկ անգամ ասում է, որ մենք պարտավոր ենք խոսել ուղիղ Թուրքիի հետ։ Եվ ես ասացի, առհասարակ խոսել կարելի է որոշ հարցերի շուրջ, ամենասարսափելի իսկ թշնամու հետ, բայց խնդիրը հետեւյալն է, ինչի մասին մենք կարող ենք խոսել։ Եվ մենք իմիջիայլոց հայ-ադրբեջանական հարաբերությունների շրջանակում դրան նույնպես անդրադարձել ենք։ Եթե խոսքը ժամանակավոր հրադադարի, հատկապես մարդասիրական բնույթի հարցերի, այսինքն գերիների փոխանակման կամ չգիտեմ նման հարցերի մասին է, ապա կարելի է խոսել միշտ Բաքվի հետ, Անկարայի հետ։ Բայց անգամ ասում եմ, եթե մենք հրաժարվենք Արցախից, տրամադրենք Միջանցք, ավելին հանձնենք Սյունիքը, Վայոց ձորը, Գեղարքունիքի կեսը, Տավուշի կեսը, չգիտեմ, Արարատի հարավային մարզի, ուրեմն հարավային գյուղերը, ոչ միայն Տիգրանաշենը, այսինքն եթե հրաժարվենք բանակից, մեր բանակի փոխարեն մեր տարածք հրավիրենք Թուրքիայի բանակը, Թուրքիային հրճակենք Հայաստանի ռազմավարական անվտանգության միակ երաշխավորը, անգամ այսպիսի պարագաներում իսկ առաջին իսկ աշխարհակաղակական հնարավորության պատուհանի ժամանակ Հայաստանը վերածվելու է։ Այսինքն մենք չենք կարող խոսել կայուն համակեցության, պետական, չգիտեմ, փոխադարձ ճանաչման մասին, երբ մենք համարյա լիովին բնաջնջված ենք, իսկ մեզ համարյա լիովին բնաջնջած աշխարհակաղակական եւ քաղաքակրթական, ես կասեի հակաքաղաքակրթական միավորը, իդեմս մեր թուրք հարևանության, շարունակում է վճռականորեն եւ բարձրախոս շիտակությամբ ամեն հնարավոր պահին հիշեցնել մեզ, որ մեր գոյությունը հանդուրժված չէ։ Այս պարագայում լավ, փակեցինք Արցախյան հարցը, հիմա բացվելու է Սյունիքի հարցը, իրենք կփակեն Սյունիքի հարցը, կբացնի, այսինքն պետք է համարձակություն, քաջություն ունենալ առերեսվել իրականության հետ։ Մեր ամենասարսափելի, ամենածայրահեղ զիջումներն իսկ խնդիրը չեն կարգավորելու, մենք չենք կարողանալ ու թուրքերից գնել Հայաստանի ինչ-որ մի փոքրագույն կտորում իսկ մեր գոյության իրավունքը, նրանք այդ իրավունքը սկզբունքորեն չեն ճանաչի։ Միակ տարբերակը թուրք շրջապատին հակադրվելն է ըստ ամենայնի եւ բոլոր հնարավորություններով, եւ դա հնարավոր է, բայց դա ենթադրում է բարդ ճանապարհ, որին մեր հասարակությունը ցավալիորեն պատրաստ չէ։ Պարոն Խանանյան, կհուշեք, թե ինչ խոսքով պիտի անընդհատ հիշատակել Արցախը եւ ինչ գործով պիտի, ինչ գործ պիտի անել Արցախի համար այսօր։ Կա մի քանի հարցություն։ Առաջին հարցությունը ցավոք սրտի մարդասիրական է։ Այսօր Հայաստանի Հանրապետության այլ մարզերում ապաստանած արցախցիների մեծագույն մասի սոցիալական վիճակը շատ ծանր է, եւ պետությունը, եթե անգամ սեփական միջոցներ չունի, պետք է աշխարհով մեկ հավաքի այդ միջոցները, եւ ես առավելագույնս վստահ եմ, որ արցախցիներին խորհրդային Հայաստանի տարածքում
բնակեցնելու համար բազմաթիվ տերություններ կտրամադրեն անհրաժեշտ մի քանի 100 միլիոն դոլարը կամ անգամ 1 միլիարդ դոլարը 1-2-3 տարիների ընթացքում արցախցիներին պետք է բնակեցնել, պետք է հնարավորինս արագ լուծել նրանց բնակարանային պայմանները։ Ես եւս մեկ անգամ պետք է անդրադառնա մի սարսափելի հակասահմանադրական եւ հակաիրավական եղելությանը, երբ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը որոշել է, որ նա իրավասու է 120 եւ ավել հազար Հայաստանի Հանրապետության սախաբնակ քաղաքացիներին զրկելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից։ Մենք պատմել ենք դրա դրդապատճառների մասին, այդ թվում եւ բավական ստոր բնույթի դրդապատճառների մասին։ Այսինքն առաջին փուլում իհարկե պետք է առավելագույնս, այդ թվում եւ կրկնում եմ, պատրաստական արտաքին տերությունների այդ ֆինանսական աջակցությամբ լուծել արցախցիների բնակարանային եւ այլ պայմանները, պետք է վերջապես դադարեցվի հակարցախյան քարոզչությունը, որը ոչ հրապարակավ, բայց տարբեր ծակուցուկերից սնուցվում է իշխանամերձ բազմաթիվ շրջանակների կողմից։ Իսկ այնուհետև, եւ հիմա անցնում ենք գլխավորին, պետք է զբաղվել հայոց ազգային պետության կերտմամբ։ Ուրեմն հայոց ազգային ինքնիշխան պետության կերտումը ունի կարճաժամկետ առաջնահերթություններ, ամեն գնով գոյատևել, ամեն գնով հարատևել, ամեն գնով չոչնչանալ մոտակա տասնամյակներում, բայց միմիայն չոչնչանալու մասին մտածելը եւ ամեն մի մազից կարչելը հանուն երազելի փրկության, դա հայերին պատշաճ գործելավոչ չէ եւ հատկապես առանձնապես արդյունավետ չէ երկարաժամկետ կտրվածքով, իսկ երկարաժամկետ կտրվածքով չեմ ասում, որ դրա մասին պետք է հայտարարել պետական ամբիոններից, բայց պետք է լինի ներքին ազգային վճիր, որոշում վճիր, ընդհանուր գրաբարում որոշումը հենց վճիրն է եւ ես վճիր բառը այստեղ կօգտագործեմ որոշում գրաբարյան նշանակությամբ։ Վճիրը պիտի լինի հետեւյալը. հայ ժողովուրդը, հայությունը ունի անժամանակյա, վերժամանակյա բացարձակ, ես չեմ վախենում այս բառից, աստվածային հայրենատիրության իրավունք իր հայրենիքի ամբողջականության նկատմամբ, մեր պատմական հայրենիքի ամբողջականությունում մեր գոյությունը վիճարկող արտաքին երևույթները պետք է նահանջեն եւ չզոհացվեն։ Սա արդեն 150-250 տարիների օրակարգն է, բայց մենք պիտի վերափոխենք Հայաստանն ու հարակից տարածաշրջանը այնպես, որպեսզի չզոհանան եւ պարզապես գոյություն չունենան այն հակակաղաքակրթական ուրեմն միավորները եւ երևույթները, որոնք հակասում են արմատապես եւ գոյաբանորեն մեր պետական եւ ազգային եւ ֆիզիկական գոյությանը։ Այս սրա շուրջ պետք է կայանա հայ ժողովրդի եւ հայության ավելի բարձր մակարդակի վրա, ուրեմն համազգային վճիրի բովանդակությունը։ Եվ սա միանգամայն հնարավոր է եւ բոլորովին անհնար չէ։ Հնարավոր է, բայց իսկապես հայրենա նվեր առաջնորդի օգնությամբ, չէ՞։ Հայրենանվեր առաջնորդը շատ լավ բան է, բայց ես կնախընտրեի ունենալ հայրենանվեր առաջնորդող խումբ, որը պիտի բնականաբար արտացոլի հայության պատասխանատու զանգվածի կերպարը։ Այսօր հայության պատասխանատու զանգվածը իմ ենթադրությամբ 1%-ից ցածր է, մենք գոնե 3-4-5% պատասխանատու զանգված պիտի ունենանք։ Այդ թիվը նվազել է, պարոն Խանանյան, թե մշտապես դա եղել, որովհետև գոնե 2-ի փորձում էինք ձգտել։ Ես այսպես ասեմ, քանի որ բոլորս մարդկային էության մղմամբ առավելապես այնուամենայնիվ լավատես էինք, քան վատատես, մեզ թվում էր, որ 2.5-3% կա եւ պետք է մի ճիգ գործադրել հասնելու, ուրեմն 4%-ին, 5%-ին, իսկ ասենք 7-8%-ին հասնելու դեպքում մենք 50 տարում կլուծենք այն խնդիրները, որոնք մեր գլխին ստեղծել ենք վերջին 1500 տարիների ընթացքում,
Բայց մենք մենք ասելով նախ եւ առաջ ես ինձ եւ իմ թերևս գաղափարակից ընկերներին նկատի ունեմ, մենք իհարկե թերագնահատել ենք սպառողական հասարակության քայքայիչ ազդեցությունը մարդկանց ընդհանրական եւ անձնական կամքի եւ արժե համակարգային նախընտրությունների վրա։ Ես այսպես ասեմ, մեկ այլ մարդու երեք թե այս վերջին 3 տարիների ընթացքում մեկ անգամ ես դա ասել եմ։ Ուրեմն մի պատմաբան կա, իսրայելցի հրեա է, որն ասել է, որ եթե հրեության համար Իսրայել վերադառնալու հնարավորությունը բացվեր ոչ թե 19-րդ դարի վերջերին, այլ 21-րդ դարի սկզբներին, ապա հավանաբար Իսրայելը երբեք չէր վերածնվի, որովհետև այն ուրեմն պատրաստական զանգվածներ չէին լինի։ Եկեք մեկ հայկական օրինակով հիշենք, երկրորդ աշխարհամարտի ավարտից հետո, թեպետ եւ բոլորը բավական լավ հասկանում էին, թե ինչպիսի պետությունն է խորհրդային միությունը ստալինյան կառավարման տարիներին, բայց այնուամենայնիվ մենք տեսել ենք, որ մի քանի 100 հազար հայ այն ժամանակ դեռ ներքին կամք է ունեցել վերադառնալու մայր հայրենիք, եւ մենք գիտենք, որ այդ մարդկանց վերադարձած մարդկանցից հազարավորները հետո ենթարկվեցին նաեւ ստալինյան բռնաճնշումների։ Բայց երբ 91 թվականին մենք ունեցանք անկախացած եւ միջազգայինորեն ճանաչված հայոց պետություն, երբ 94 թվականի դրությամբ մենք ունեցանք 12000 քառակուսի կիլոմետր ազատագրված Արցախ, մենք չտեսանք ոչ միայն 100 հազարավոր հայերին, մենք չտեսանք տասնյակ հազարավոր հայերին, մենք չտեսանք անգամ հազարավոր հայերին, որոնք վերադարձել են կամովին եւ գաղափարական ներքին վճռականությամբ, որոնք հայրենադարձվել են։ Այսինքն Իրաքից, Սիրիայից մեզ մոտ տեղափոխված հայրենակիցները, նրանց հանդեպ առավելագույն հանգարք արտահայտելով հանդերձ, մեծագույն մասով եկել են զուտ, որովհետեւ Սիրիայում կամ Իրաքում ապրելու պայմանները դարձել են ավելի վտանգված եւ անբարենպաստ, քան իրենց ուրեմն նախկին բնակության երկրներում։ Այսօր, երբ Հայաստանը մազից է կախված գոյության սպառնալիքների տեսանկյունից, մենք քանի հարյուրավոր կամ անգամ տասնյակ ընտանիքներ ենք տեսնում, որոնք օրինակ գիտակցելով Սյունիքի վտանգվածությունը պատրաստ են Երևանյան ապարի հիփոթեքներից հրաժարվելու եւ տեղափոխվելու բնակություն հաստատելու, ասենք Սյունիքի վտանգված բնակավայրերում, այստեղ նոր շուրջ, վճռականություն, համահայկական համերաշխություն, գործուն համերաշխություն ցուցադրելու համար։ Ես մի քանի ընտանիք եմ ճանաչում, որոնք որևէ տոկոս չեն կազմում։ Մենք խնդիր ունենք եւ այդ խնդիրը մեր մեջ է։ Մենք այնչափ վարժվել ենք ճակերտների մեջ լավ ապրելու սովորույթին, որ պատրաստ չենք նվազագույն զողողությունների գնալ։ Ընդհանրում եկեք ես եւս մի բան փաստեմ, այն այդպես էր դերևս 91 թվականին։ Ուրեմն ավելի դյուրին է, ավելի հեշտ է փաստորեն մի քանի ամսով մեկնել ռազմաճակատ եւ այդ մի քանի ամիսների կամ շաբաթների կտրվածքով վտանգել սեփական կյանքը հանուն հայրենիքի, քան առանց ուղիղ իմաստով կյանքը վտանգի տակ դնելու տեղափոխվել խնդրո առարկա մի տարածք եւ բնակություն հաստատել ուրեմն մայրաքաղաքից հեռու դատարկվող սահմանային, ծայրամասային կամ առավելապես վտանգված ուրեմն հատվածներում եւ ապրել այստեղ տարիներ եւ տասնամյակներ շարունակ, որովհետեւ մենք տեսանք, որ առաջին Արցախյան պատերազմի ժամանակ այնուամենայնիվ հազարավոր կամավորականներ կային, բայց այդ հազարավոր կամավորականներից, որոնք կյանքն են վտանգել եւ արյուն են հեղել հանուն Արցախի ազատագրության, քանիսն են դրանից հետո տեղափոխվել եւ բնակություն հաստատել իրենց իսկ ազատագրած բնակավայրերում, համարյա ոչ։ Պիտի տեր կանգնել ազատագրածին։ Հիմա բոլորի մասներով Սյունիքին նախ եւ առաջ եւ ոչ միայն Սյունիքին, եւ ուղղակի եմ ասում, մենք կարիք ունենք գործնականացնելու մեր տեսական դավանած ուրեմն արժեքներն ու համոզմունքներ։ Կենացները։
Կենացները, իհարկե, Մոնիկա, շատ ճիշտ եք ասում։ Պարոն Քանանյան, չգիտեմ, հետևել եք եւ տեսել եք արդյոք, որ Արցախյան հակամարտության մասնակետ Թոմաս Դվալն է հարցազրույց տվել Ազատությանը եւ մի քանի կարեւոր կետերի է անդրադարձել, մասնավորապես հիմնական թեման այն էր հարցազրույցի, որ 2024-ը մարտահրավերային տարի է լինելու Հայաստանի Հանրապետության համար, չնայած այնպես չէ, որ նախորդ տարիները ոչ մարտահրավերային էին, դրան արդեն հայազգը կարծում եմ սովորել է իմունիտետ է ձեռք բերել, բայց հատկապես մարտահրավերային է այն իմաստով, որ մենք կրկին ադրբեջանական կողմից կունենանք ինչ-որ լարումներ և մարտահրավեր է համարվում նրա կողմից այն, որ Ռուսաստանի Դաշնության հետ կապերի խզում կարող է լինել։ Այս ամենի և հատկապես Ռուսաստանի մասով արդյոք այն մարտահրավեր է մեզ համար և ինչ մարտահրավեր է, եկեք այդտեղից սկսենք։ Ես հոգնել եմ արձանագրելու մի պարզագույն ճշմարտություն. Հայ-ռուսական հարաբերությունները այսօր շատ ման են հայ-թուրքական գոյություն չունեցող հարաբերությունների։ Հարցը հետևյալն է. Ինչ էլ զիջես, որ չափ էլ ստորանաս անեանալու աստիճան, փալասից էլ ներքև գլորվելու աստիճան, ամենավերջին իրավունքի մնացորդից հրաժարվելու իսկ պարագայում, մարդիկ պետք է հասկանան, որ գոյություն ունի այսօր Կրեմլի պատկերացրած Ռուսաստանի շահը։ Այդ շահը շատ պարզ է, արևմուտքին պետք է հակադրվել հնարավորինս շատ դաշնակիցներով։ Եվ բնական դաշնակիցներից մեկն է նեոոսմանական քաղաքականության ուղին առավելագույն ուրեմն հաջողությամբ բռնած Էրդողանական Թուրքիան, որը կշարունակի ընթանալ այդ նույն ուղղությամբ անգամ Էրդողանի մահից հետո։ Սա Էրդողանի անձով պայմանավորված չէ, սա պատմական դարաշրջանի փոփոխություններով պայմանավորված Թուրքիայի արտաքին քաղաքական և ներքին ինքնագիտակցության ոչ թե փոփոխությունն է, այլ վերականգնումն է։ Քեմալական Թուրքիան ժամանակավոր շրջաններ, եւ Թուրքիան պիտի մի քիչ համեստ կերպով վերապրեր Օսմանյան կայսրության անկումը։ Հիմա այդ վերապրուման շրջանն ավարտված է, եւ Թուրքիան վեր է հառնում։ Այսինքն, որ չափ էլ հայերը ճանան լավացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ, բնականաբար բոլորը լավ են հասկանում, որ սա նշանակում է առավելագույնս կատարել Ռուսաստանի բոլոր պայմանները, պարկել Ռուսաստանի տակ, բացարձակ կերպով նազանդվել, հրահրաժարվել պետականության ամենավերջին մնացորդից և իրավունքից և այլն, բայց մարդիկ միևնույն է չեն հասկանում, որ անգամ այդ դեպքում հայության շահը կամ կարևորությունը Ռուսաստանի համար այնչափ փոքր է, որ այն միևնույն է անկախ հայկական ամենածայրահեղ հավատարմության ավարտվելու է Հայաստանի մանրադրամացմամբ։ Ի վերջո կասեն, արա ինչին ա ձեզ պետք է պետականությունը, եկեք Ռուսաստանում ապրեք, չէ՞ որ հայերի մեծամասնությունն արդեն իսկ Ռուսաստանում է ապրում, ապրում է ձեզանից ավելի երջանիկ, ձեզանից իբր ավելի ապահով։ Այսինքն անիմաստ է անգամ դրա մասին խոսելը, ինչքան պետք է մարդկանց բացատրել, որ միևնույն է դու շատ փոքր ես, և միևնույն է Ռուսաստանը քեզ փոխանակելու է Թուրքիային որպես դաշնակից արևմուտքի դեմ ունենալու համար։ Այս առումով, եթե մարդիկ այնչափ սևեռված են սիրահարված լինելով Ռուսաստանի նկատմամբ, ապա հայ-ռուսական հարաբերությունների բարելավման կամի միայն մեկ ուղին, Հայաստանը պետք է դադարեցնի անգամ դիվանագիտական հարաբերությունները Հայաստանի Հանրապետության թշնամի Ռուսաստանի Դաշնության հետ, Հայաստանը պետք է բոլոր հնարավոր հետևանքներով հանդերձ ազգայնացնի Ռուսաստանի Դաշնության կողմից ապօրինաբար Հայաստանում ձեռք բերված ամբողջ գույքը և բոլոր սեփականություններն ու մենաշնորները, Ռուսաստանի ոտքը պիտի ամենադաժան կերպով կոտրվի Հայաստանում, Ռուսաստանը պիտի դուրս շպրտվի Հայաստանից մինչև վերջին խազը, այնուհետև Պուտինյան վարչակարգի փոփոխությունից հետո, եթե Հայաստանը մնա, եթե Ռուսաստանը շատ ավելի փոքր սահմաններում վերափոխվի, նոր հնարավոր կլինի ռուս-հայկական հարաբերությունների վերականգնումը, երբ Ռուսաստանը կհամարի Հայաստանին թող փոքր, թող
փոքր տարածաշրջանային, բայց գործընկեր, ոչ թե իր սեփականություն, իր ճորտը, իր ստրուկը, որին Ռուսաստանը ճորտատիրական հարաբերությունների պատմական հոլովույթում սովոր է, ուրեմն փոխանակել. Ռուսները իրենց հայրենակիցներին էին ընտանիքները կիսում, երեխային կանանց տարբեր տեղ վաճառում մինչև 19-րդ դարի վերջերը, ինչի Ռուսաստանը պիտի իր հորդայական տածելակերպով Հայաստան խնայի հավատարմության դիմաց, այդ մարդիկ կամ գործակալեն, կամ պատմությունից բան չեն հասկան։ Իհարկե, միանշանակ։ Թոմաս Դվալի խոսքից մի հատված էլ կուզեմ առանձնացնենք, այդ մասին էլ մոտ 2 րոպե ամենաշատը խոսենք ու ավարտենք հաղորդումը։ Նրա գնահատմամբ Փաշինյանը ի տարբերություն Ալիևի անկանխատեսելի ղեկավար է, և դա խնդիրներ է առաջացրել Հայաստանի համար, բայց եթե 20 թվականից հետո նայում ենք, միշտ խոսվում էր այն մասին, որ Հայաստանը դարձել է չափից դուրս կանխատեսելի, և դա եղել է հենց Փաշինյանի օրոք։ Ինչպես է այս երկու հարցը համատեղելի միմյանց հետ? Փաշինյանը անկանխատեսելի է, բայց Հայաստանը դարձել է կանխատեսելի։ Եկեք մի քիչ դա էլ հասկանանք։ Թոմաս Դվալի մասին կարելի է շատ բան ասել, անձամբ ծանոթ եմ, ընդհանուր 2000 թվականից։ Թոմաս Դվալը Փաշինյանին անկառավարելի և անկանխատեսելի էր համարում թերևս 2018-20 թվականներին իր, այսպես ասած, ոչ մեկ տարածք չզիջելու դիրքորոշմամբ, որը նաև մեծ տհաճություն էր պատճառում Թոմաս Դվալին, բայց նոյեմբերի 9-ը ցույց է տվել Փաշինյանի բնույթը, հեշտագույնս կոտրվող պոպուլիստ, այդ է իր բնութագրումներից մեկը, և նոյեմբերի 9-ից հետո հեշտագույնս կոտրված պոպուլիստը չափազանց կանխատեսելի է, նա անելու է այն ամենը, ինչ նրան հրահանգելու է Մոսկվան, Անկարան և Բաքու։ Շնորհակալ եմ պարոն Քանանյան զրույցի համար։ Մեզ լսողներ և դիտողներ, ձեզ հիշեցնում եմ եւս մեկ անգամ, որ լսում կամ դիտում էիք Ալեքսանդր Քանանյանի հեղինակային ամենշաբաթյա հաղորդումը «Երկընտրանքը»։ Երևանյան տաղավարից Մոնիկա Մամյանը աշխատեց այսօր ձեզ համար, հաջորդ շաբաթ կրկին կհանդիպենք, հաջողություն։